հաջորդ ամանորը Շուշիում խորագրով Հայ հեղափոխական դաշնակցության Արցախի երիտասարդական միության եւ Հայ հեղափոխական դաշնակցության Ֆրանսիայի Նոր Սերունդ երիտասարդական միության նախաձեռնությամբ ամանորյա տոներին ընդառաջ շուրջ 200 արցախցի երեխաների եւ պատանիների համար իրականացվեց միջոցառում, որի նպատակն էր ստեղծել ինչպես տոնական, այնպես էլ հայրենասիրական մթնոլորտ։ Հայ հեղափոխական դաշնակցության Ֆրանսիայի Նոր Սերնդի երիտասարդական միության ներկայացուցիչները ակտիվ համագործակցում են Հայ հեղափոխական դաշնակցության Արցախի երիտասարդական միության հետ, եւ նախքան ամանորյա ծրագիրը համատեղ ուժերով իրականացրել են ամառային ճամբարներ Արցախի տարբեր շրջաններում։ Մենք այստեղ ենք մեր ֆրանսիայի ընկերների հետ, որպեսզի իրականացնենք Հոյթա Նոր Սերնդի ծրագիրներից մեկը։ Այս ծրագիրը կոչվում է երկրի ծրագիր։ Մենք ամրանը ստեղ ենք բավականին մեծ թվերով եւ հիմի շարունակում ենք այդ ծրագիրը երկրորդ փուլով, որը վերաբերվում է ամանորի գաբակցությամբ։ Մենք Ֆրանսիայից կարողացել ենք MBC երեխեք բերենք ստեղ, որոնք ընդհանրապես գաբ չեն ունեցել ոչ Հայաստանի հետ, ոչ էլ Արցախի հետ։ Բայց մեր ամենակարևոր գործը այդ է, որ այդ երիտասարդները Ֆրանսիայի մեջ մեծացող հասկանան ստեղի իրավիճակի դժվարությունն ու պարտությունը։ Մենք համար դեսանք քալ եւ այստեղ նշել ամանորը աշուշտ մոտավորապես 250 երեխայի նվիրեցինք նվերներ այդ երեխայի մեծ մասը քերագուշիր մասը կամ դեղահանված են կամ սոցիալապես անաբավ ընտանիքներից են կամ էլ ընտանիքում ունեն ծանր վիշտ գաբված էս վերջին պատերազմին։ Նույնանման ծրագիր նաեւ կատարեցինք Ղապանի մեջ, որտեղ այսօր Սյունիքը անցնում է մեր նոր վահանը, այսօր Հայթադը սկսվում է վերջանում է Ղապանում եւ Արցախում։ Եթե մենք Արցախում ավելի հետ գնանք, եթե մենք Ղապանում կամ Սյունիքում ընդառաջ նոր գորուսներ գրանք, դա ընդառաջ վերջը նշանակում Հայթադի գրագին։ Ցեղասպանության զոհերի հանդեպ մեր հարկանքը ապրիլ 24-ի օրը քալելու ձադ պետք է լինի Արցախում եւ Ղապանում ժողովրդի գողքին լինելը։ Մեր համագործակցությունը Նոր Սերնդի հետ նախքան պատերազմներ է եղել եւ պատերազմից հետո հատկապես ավելի սերտ ենք սկսել համագործակցել եւ ավելի շատ ծրագրեր իրականացնել, որից մեկն էլ ճամփարներից հետո արդեն ամանորյա ծրագրի իրականացումներ։ Նշեմ, որ ամառվա ընթացքում իրենք ժամանել էին 30 հոգանոց մեծ խմբով եւ իրականացրել ճամփարները։ Այդտեղ այդ կազմի մեջ կային ընկերներ, որոնք առաջին անգամ էին Արցախում եւ տեսնելով հատկապես պատերազմից հետո ստեղծված իրավիճակը, շփվելով երիտասարդների, պատանիների հետ, շատ էին կապվել Արցախին եւ մեզ հետ։ Ուստի որոշեցին իրենք, որ երկրորդ անգամ եւս 2021 թվականի ընթացքում պետք է այցելեն եւ այցելելով իրականացել են ամանորյա միջոցառումը, որը կրում էր հաջորդ ամանորը Շուշիում խորագիրը։ Ուզում ասեմ, որ Հայաստանից դուրս Սփյուռքում ընդառաջ գրեթե մարդ չկա, ով ծեր գողին չի։ Ընդառաջ մարդ չկա, ով ծեր մասին չի մտածում։ Ընդառաջ մարդ չկա, ով չի ուզում ծեզ աջակցի եւ զորակցի։ Սփյուռքը ծեր գողին է, եւ դուք այն ուժն եք, այն գամքի մարմնավորումն եք, որ այսօր մեր ազգը ընդառաջ պետք ունի ամենդեղ։ Գեցեք թուք, քաչ արտացնեն։ Նժդեհ Գարագավորյանի համոզմամբ Հայաստան, Արցախ եւ Սփյուռք երամիասնությունը պետք է ամուր կապի մեջ լինի առանձնապես Արցախյան երրորդ պատերազմից հետո եւ այսօր պետք է ցանկացած ներուժ օգտագործվի Արցախի հզորացման համար։ Սփյուռքից երիտասարդների այցելությունները Հայաստան եւ Արցախ մեծ դեր ունեն հենց այս օրհասական պահերին։ Այդենիքում գտնվելով Հայ հեղափոխական դաշնակցության Ֆրանսիայի Նոր Սերնդի երիտասարդները զգում եւ արձանագրում են այն, ինչ անհնար է հեռվից տեսնել։ Այցելությունների ընթացքում շփվելով արցախցի երիտասարդների հետ, նրանց փոխադարձ կապը ավելի ու ավելի է ամրանում, իսկ հայրենիքի պահպանման եւ զարգացման գործում հայտնի է միասնականությունն է լավագույն գրավականը։ Մենք ուզում ենք, որ ամենտեղ ամեն հայերը հասկանան, որ Սփյուռք, Հայաստան, Արցախ
միացված միակ ծևնա, որովհետեւ մենք իսկապես հաղթենք այս պատերազմում, որ չի վերջացել։ Նոյեմբերի 9-ը այո, բոլորիս համար մնալու է շատ գարմիր դարերով, բայց նաև սև եւ մութ թվական։ Բայց մենք չենք անցնում, մենք չենք անցնվել եւ մենք չենք անցնելու։ Մենք չենք ընդունելու Շուշիի, Հադրութի, Քարվաջարի գորուստը։ Ամեն մեկ երգիր, որ Հայաստանից դուրս է, Սփյուռքի համար ոչ թե միայն սառնարանա, թանգարանա, եթե ոչ գերեզման։ Եվ ճիշտ այդ պատճառով մենք երբ այս տարի Փերինգ 30 ֆրանսահայ երդասարդ Արցախ, իրանք այնպես կապվեցան այս հողին, եւ ոչ թե միայն հողին, հենց երդասարդներին, որ մինչ օրս օրական ռեժիմով շփվում են։ Որտեւ իրանք այդ սառնարանի մեջ, այդ գերեզմանի մեջ Սփյուռքի չեն հասկանում այստեղ ինչ է կատարվում։ Այսօր մենք խոսում ենք 5000 զոհի մասին։ Ֆրանսիայում հնչում է 5000 տիվը շատ, բայց շատ դարբեր է, երբ իրանք գալիս են այստեղ եւ ասում են, որ ամեն մեկ զոհի դակ գա մարդ, գա անդանիկ, գա քույր, գա եղբայր, գա զավակ, գա հարևան, գա քուրսագից։ Մենք պետք է ամեն ինչ անենք, որպեսզի ազգային Հայաստանի, ազգային Արցախի դարբերակը, անգախ Արցախի դարբերակը մնա իրագործելի դարբերակ աշխարհական ուժերի համար։ Եվ մենք դա ցույց ենք տալու դերակը վարբահելով, չահը վարբահելով, ուժեղանալով եւ սպասելով հարմար բաղը։ Պատերազմի հետևանքով ստեղծված իրավիճակում Հայաստանի սահմաններից դուրս բնակվող երիտասարդների ամուր եւ հստակ քայլերով իրականացվող աշխատանքները թե Հայաստանում, թե Արցախում եւս մեկ անգամ ապացուցում են հայի ոգու անպարտելիությունը, աննկուն կամքն ու անընկճելի պայքարը։